անարությունները բավական իրավաբանական հարթության մեջ ներկայացրեցա խնդիրը, բայց ամենակարևոր փաստարկումը այս վերակնիչ դատանի որոշման հետևյալն է: Առաջացանի դատանում իմ մեղքը չի ապացուցված, քանի որ ապացույցներ չեն ներկայացված, չկան այդ ապացույցները եւ չեն կարող լինել բնականաբար, քանի որ այդ մեղքը եւ անցակազմը գործում իրականում բացակայում է, ես բազմիցս եմ դա հայտարարել եւ բազմիցս ենք հայտարարել եւ ես եւ պաշտպանական թիմի մյուս անդամները, որ սա պարզ քաղաքական Աստարով ֆաբրիկացիա է, որպես այդպեսին, այսինքն սարքովի գործ հայերեն տերմինաբանությամբ, որը պահի տակ սարքվել է, որպեսզի ինչ-որ ձևով ինձ քաղաքական գործունեությունից կարողանան մեկուսացնել, եւ հետո ըստ էության, քանի որ չեն կարողացել ապացույցներ հավաքեն, ապացույցների մի մասը դրանք ապօրինի ապացույցներ են կեղծված, ոչ միայն ապօրինի, ըստ էության կեղծված ապացույցներ են, վնասվածները ուղղակի գոյություն չունեն, որտեղ գոյություն չունեն հանցակազմը, որը ստեղծեր իր հետ կապված ապացույցները, չկա ոչ հանրավակ, ոչ փող, ոչ իրական առաջարկ եւ այլն, հա, այսինքն կան մի քանի խոսակցություններ, որոնք անհետևանք խոսակցություններ են եւ որոնք երբևիցե չեն հատել օրենքի սահմանը։ Եվ զարմանալի չի, որ վերաքննիչ դատարանը ըստ էության արձանագրել է այդ փաստը, որը դրական է, ինչպես ասաց պարոն Արությունյանը, դա բարենպաստ է։ Ցավալի է, որ մեր այս ընդհանուր մթնոլորտում վերաքննիչ դատարանը չի ունեցել երևի բավարար, այսպես ասած, վճռականություն, որպեսզի ուղղակի արձանագրի, որ երբ որ չկան ապացույցներ, պետք է ճանաչել